Նախագահական փոխանցումը կանդրադառնայիք այսօրվան Վազգես Սարգսյանի դերին հայոց բանակի կազմավորման գործում, անկախ Հայաստանի կերտման գործում։ Ես կարծում եմ դրա մասին շատ ենք խոսել։ Եվ նաև իր ծնձանորվա առիթով կարծեմ անցատարի ես ելույթ եմ ունեցել և կարծեմ իմ ելույթում շատ բան ասել եմ։ Այսօր ես գերեզմանոց եմ եկել իմ ընկերոջ ծնձանորվա առիթով։ Չկհիշեք Վազգես Սարգսյանը։ Շատ փոքրիկ դրվագ խնդրում եմ եթե կարելի։ Սայնս մոտրապես 17-18 տարի առաջ էր Վազգենի ծնձանորը և իմ փոքր տղայի ծնձանորը միասին տոնել ենք, այսօր հիշում եմ այդ օրը։ Այսինքն Վազգենի պես, Վազգենի նման Վազգենավարի քեֆարեցիք։ Արմատ, ինչ ես անում։ Բա պարտեզ է, պարտեզ հակերսը դիտի ապրեքիստը։